Ճամբարատեղին պատահական չէ ընտրվել։ Խորհրդային միության մարշալ Արմենա Խամփերյանցի ծննդավայրը, մեծ թաղերը, հանրապետության այն բնակավայրերից է, որտեղ պահպանվում են Արցախյան գյուղի ավանդույթները։ Կան վայրեր, որ դուք անպայման պետք է լինեք այդ վայրերին։ Ոտով հանգիստ ու կարաք, ստեղից ազով ճանապարհ կա, որ 4 կիլոմետր է, մի հատ գնաք այնտեղ, հետ դառնաք, ստեղից տող, նեսաժավ վայրեր շատ կա։ Ծրագրի նպատակն է զարգացնել Արցախի երիտասարդների առաջնորդական և կառավարչական հմտությունները, նրանց ներգրավել հանրօգուտ ծրագրերում, զարգացնել գործուն ղեկավար ու կառավարիչ լինելու կարողությունը, ինչպես նաև անգլերեն լեզվի իմացությունը։ Արցախցի երեխան, արցախցի երիտասարդը օրտված բնատու շնորհքով պարզապես պետք է ստեղծել համապատասխան միջավայր, համապատասխան պայմաններ, որպեսզի այդ կարողությունները ի հայտ գան և փորձենք զարգացնել։ Ուզում եմ հուսալ, որ մենք հաջողված փորձ կունենանք, որն էլ մեզ կխրախուսի այս ճամփարը նույնպես դարձնել ավանդական։ Բացման հանդիսավոր արարողությունից հետո մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարը ծանոթացավ ճամբարականների նիստուկացին։ Երիտասարդ առաջնորդների ամառային դպրոց ճամբարի մասնակցում են 16-ից 29 տարեկան ակտիվ նախաձեռնող ու ստեղծագործ, ինչպես նաև հանրօգուտ աշխատանք կատարելու պատրաստ երիտասարդներ։ Սովորելով տվյալ ամառային դպրոցում, մենք կարողանում ենք ինտեգրվել այնպիսի հասարակության մեջ, որը պահանջում է նոր գիտելիքներ, նոր փորձառություններ, որոնք հնարավորություն են տալիս հասնելու նոր հորիզոնների։ Ճամբարը գործում է մեծ թաղերի Արմենա Խամփերյանցի անունը կրող միջնակարգ դպրոցում։ Մասնակիցները հնարավորություն ունեն ոչ միայն զարգացնելու անգլերեն լեզվի իմացությունը, այլև անցկացնելու հետաքրքիր ժամանցային միջոցառումներով հագեցած օրեր։ Առօրյան շատ հետաքրքիր է անցնում, այցելում ենք շատ տեսարժան վայրեր և այնտեղից ձեռք ենք բերում նորանոր գիտելիքներ։ Մենք արդեն սովորել ենք հաց պատրաստել թուրնում, ինչպես նաև սովորել ենք մի մասը մեր երեխաների արդեն ջենգյալով հաց է թխում։ Մեզ թաղերում նման ձևաչափով ճամբարը առաջին անգամ է կազմակերպվում։ Գյուղացիները փաստում են, նաև նման ծրագրերի շնորհիվ է համայնքը առաջադիմում, ինչպես մշակույթի, այնպես էլ կրթության ոլորտներում։ Երեխաները երևի թե կծանոթանա մեր այս հիասքանչ բնաշխարին, մեր գյուղը շատ գեղեցիկ տեսարժան վայրեր ունի, գեղեցիկ բնաշխար ունի, դա հայրենիքի հայրենաճանաչման ևս մի քայլ է, մի միջոցառում է, իսկում է շատ լավ միջոցառում է, շատ լավ միտք է այստեղ կազմակերպել այդ ճամփար։ Առաջին անգամ եմ մեզ թաղարում, շատ տպավորված եմ, բնակցությունը շատ հյուրասեր է, ցանկանում է ամեն կերպ հյուրասիրել, ամեն կերպ հոգ տանել մեր մասին, շատ բարեհամբույր ժողովուրդ է։ Ճամբարի հանդիսավոր բացման գեղարվեստական մասը Հադրութի մշակույթի տան դիզակ ժողգործիքների համույթին էր վերապահված։ Ժողովրդական երկու պարի ներքո համախմբվել են ճամբարականներն ու մեծ թաղերցիները։ Երիտասարդական ճամբարը գյուղում կգործի մինչև հուլիսի 22-ը։ Փորձում ենք ստեղծագործական այնպիսի լուծումներ, մոտեցումներ առաջարկել, որ ճամբարականները հենց իրենք որոշեն իրենց օրակարգը, իրենք կազմակերպեն մի քանի օրը, որ այստեղ ենք, հիանալի տպավորություն է թողնում մեզ թաղերը իր, այսպես ասեմ, ծաղիկների առատությամբ և ծաղիկից էլ ավելի պայծառ մարդկային դեմքերի առատությամբ։ Գենադի Երեմյան, Մերուժան Հայրապետյան, օր։